Լեո։ Հայկական բարձրավանդակի գրեթե ամբողջ հյուսիս-արևելյան ծայրը, որ սահման ունի Կուր գետի հովիտը հյուսիսում և Արաքսի հովիտը հարավում, ընդարձակ առումով, այնպես ինչպես հասկացվել է վերջին երեք դարերի ընթացքում, կարելի է ամփոփել մի ընդհանուր անվան տակ՝ Ղարաբաղ։ Ամբողջ այս տարածությունը լցված է լեռնային զանգվածներով։ Արևելյան կողմից լեռնակույտերի այս մեծ աշխարհն իջնում է այդ ընդարձակ տափաստանի վրա, որը կոչվում է Ղարաբաղի դաշտավայր։ Այսպիսով, պատմական տեսակետից այս սահմանների մեջ պարփակված Ղարաբաղը համապատասխանում է հին Հայաստանի նահանգներից Ուտիքի մի մասին, ամբողջ Արցախին և Սյունիքի մեծագույն մասին։ Պետք է ասել, որ զանազան ժամանակներ այս ընդարձակ երկրի զանազան մասերն այնքան ուժեղացել էին, որ իրենց սեփական անուններով էին հայտնի դառնում պատմության մեջ, մոռացնել տալով նույնիսկ ընդհանուր նահանգական անունները։